Ողջույն բոլորին։ Շարունակենք անգլերենի ուսուցումը, Շտեմարան 1, տեքստ 37։ In recent decades, scientific and technological developments have dramatically changed human life on our planet, as well as our views both of ourselves as individuals and of the universe as a whole. Վերջին տասնամյակների ընթացքում գիտական և տեխնոլոգիական զարգացումները ողբերգական կերպով փոխել են մարդկային կյանքը մեր մոլորակի վրա, as well as նշանակում է ինչպես նաև մեր տեսակետները կամ մեր հայացքները թե մեր հանդեպ որպես անհատների և թե տիեզերքի հանդեպ որպես ամբողջություն. The desire to find some hints of any life in our solar system and to get more precise information on other planets has always moved us forward. Երազանքը կամ ուժեղ ցանկությունը գտնելու համար արեգակնային համակարգում ինչ-որ կյանքի ակնարկ և ստանալու համար ավելի ճշգրիտ ինֆորմացիա այլ մոլորակներից մեզ միշտ առաջ է մղել. Of the 6 outer planets, Mars, commonly called the Red Planet, is the closest to Earth. 6 արտաքին մոլորակներից Մարսը, սովորաբար կոչվող կարմիր մոլորակը, ամենամոտն է Երկրին. Mars, 42,000 miles in diameter and 55% of the size of Earth, is 34,600,000 miles from Earth and 141 million miles from the Sun. Մարսը 42,000 միլ տրամագծով և Երկիր մոլորակի չափի 55%-ը կազմելով 34,600,000 միլ հեռավորության վրա է Երկրից և 141 միլիոն միլ հեռավորության վրա Արևից. It takes this planet, along with its two moons, Phobos and Deimos, 1.88 years to circle the Sun compared to 365 days for the Earth. Այս մոլորակից և իր երկու լուսիններից, Ֆոբոսից և Դեյմոսից, պահանջվում է 1.88 տարի Արևի կողքին պտույտ կատարելու համար, եթե համեմատենք Երկիր մոլորակի 365 օրը, այսինքն եթե 1 տարին ընդունենք որպես 365 օր. For many years, Mars had been thought of as the planet with the man-made canals, supposedly discovered by an Italian astronomer Schiaparelli in 1877. Շատ տարիներ շարունակ Մարսը ընդունված էր համարել որպես մոլորակ, man-made նշանակում է արհեստական ջրանցքներով, իբրև, supposedly նշանակում է իբրև, հայտնագործված իտալացի աստղագետ Schiaparelli կողմից 1877-ին. For many years we were quite certain that other intelligent life exists in the universe. Շատ տարիներ շարունակ մենք լրիվ հավատացած էինք, որ ուրիշ ինտելիգենտ կյանք գոյություն ունի տիեզերքում. Moreover, these so-called man-made canals made us think that the Red Planet was the planet to host intelligent life. Ավելին, այսպես կոչված արհեստական ջրանցքները ստիպել էին մեզ մտածել, որ կարմիր մոլորակը այն մոլորակն է, որ պատրաստ է հյուրընկալել ինտելիգենտ կյանքին. Yet, with the United States spacecraft Viking first landing on Mars in 1976, the man-made canal theory was proven to be only a myth, and the expectation to meet there something or somebody intelligent disappointed us greatly. Սակայն Միացյալ Նահանգների աստղանավի կամ տիեզերանավի Viking 1-ի ժամանումով Մարսի վրա 1976-ին արհեստական ջրանցքների թեորեմը ապացուցվեց որպես ընդամենը առասպել և ակնկալումը այնտեղ հանդիպել ինտելիգենտ ինչ-որ բանի կամ ինչ-որ մեկի մեզ հսկայական կերպով հիասթափեցրեց. Viking first, after landing on the soil of Mars, performed many scientific experiments and took numerous pictures. Viking առաջինը Մարսի հողի, soil նշանակում է հող, հողի վրա ժամանելուց հետո կատարեց կամ իրականացրեց շատ գիտական փորձարկումներ և վերցրեց բազմաթիվ նկարներ. The picture showed that the red color of the planet is due to the reddish rocky Martian soil. Նկարները ցույց տվեցին, որ մոլորակի կարմիր գույնը իր շնորհիվ մարսյան կարմրավուն ժայռոտ հողի է. No biological life was found, though it had been speculated by many scientists. Ոչ մի կենսաբանական կյանք
չգտնվեց, չնայած նրան, որ դա speculated նշանակում է շահարկվել, ենթադրվել է շատ գիտնականների կողմից. The Viking also monitored many weather changes, including violent dust storms. Վիկինգը ինչպես նաև ազդարարեց շատ եղանակային փոփոխություններ, ներառյալ կատաղի, փոշոտ փոթորիկները. Some water vapor, polar ice, and frost below the surface were found, indicating that at one time there were significant quantities of water on this distant planet. Որոշակի ջրի գոլորշի, բևեռային սառույց և սառցաբեկոր գտնվեց մակերևույթի ներքևում, մատնանշելով, որ ինչ-որ ժամանակ այնտեղ եղել է նշանակալի ջրի քանակ, այս հեռավոր մոլորակի վրա. Evidence collected by the spacecraft shows some present volcanic action, though the volcanoes are believed to be inactive if not dead. Փաստերը հավաքված տիեզերանավի կողմից ցույց են տալիս այժմյան հրաբխային շարժում կամ ակտիվություն, չնայած նրան, որ հրաբուխները թվում է կամ հավատում էին, որ ակտիվ չեն, եթե ոչ մեռած են. Which statement is not true according to the text? Ըստ տեքստի, որ պնդումը ճիշտ չէ. Mars has 2 moons, Մարսն ունի 2 լուսին, it takes longer for Mars to circle the sun than it takes Earth. Մարսից ավելի երկար ժամանակ է պահանջվում արևի շուրջպտույտ կատարելու համար, քան երկրից. Martian soil is rocky, մարսյան հողը ժայռոտ է. Mars is larger than Earth. Մարսը ավելի մեծ է, քան երկիրը. Տեսեք, խնդրեմ, 10-րդ տողում It takes this planet along with its 2 moons. Այսինքն պահանջվում է այս մոլորակից իր 2 լուսինների հետ մեկտեղ. Այսինքն բացառեցինք այն փաստը, որ այն 2 լուսինն է, որովհետև սա ճիշտ է, մեզնից պահանջվում էր գտնել սխալը. 1.88 years to circle the sun, 1.88 տարի արեգակի շուրջը պտույտ կատարելու համար. Այսինքն բինել ենք բացառում, որովհետև սա էլ է ճիշտ, այո, Մարսից ավելի շատ ժամանակ է պահանջվում արեգակի շուրջ պտույտ կատարելու համար, քան երկրից. Հետո 23-րդ տողից The picture showed that the red color of the planet is due to the reddish rocky Martian soil. Այսինքն, ճիշտ է նաև այն, որ մարսյան հողը ժայռոտ է, հետևաբար դին է պատասխանը Mars is larger than Earth, որովհետև սա սխալ է. Խնդրեմ գտնենք, այստեղ գրված էր 8-րդ տողի վերջից. 55% of the size of Earth, այսինքն երկիր մոլորակի 55%-ն է կազմում չափով, այլ ոչ թե երկիր մոլորակից ավելի մեծ է. Դին է պատասխանը. The planet was thought to have man-made canals until Կարծում էին, որ մոլորակը ունի արհեստական ջրանցքներ մինչև. She apparently discovered them in 1877, շեափարելին բացահայտեց դրանք 1877-ին. Vikings conquered the planet with the help of an Italian astronomer. Վիկինգները նվաճեցին, conquer նշանակում է նվաճել, նվաճեցին մոլորակը իտալացի աստղագետի օգնությամբ. Viking first took down on the planet and picked the necessary information. Viking առաջինը իջևանեց մոլորակի վրա և վերցրեց անհրաժեշտ ինֆորմացիան. Phobos and Mars sent the necessary information to Earth. Phobos-ը և Մարսը ուղարկեցին անհրաժեշտ ինֆորմացիան դեպի երկիր. Խնդրեմ 18-րդ տողից. Yet, with the United States spacecraft Viking first landing on Mars in 1976, the man-made canal theory was proven to be only a myth. Այսինքն Viking 1-ի ժամանումով է, որ սկսել են մարդիկ հասկանալ, որ արհեստական ջրանցքների թեորիան պարզապես միֆ է. Ճիշտ պատասխանը C-ն է. The word supposedly in line 14 could best be replaced by supposedly բառը 14-րդ տողում լավագույնս կարող է փոխարինվել. Actually, իրականում, certainly, հաստատ, unquestionably, առանց հարցի, presumably, ենթադրաբար. Խնդրեմ. Supposedly discovered by an Italian astronomer.
Այսինքն ենթադրաբար կամ իբրև բացահայտված իտալացի աստղագետի կողմից. supposedly նշանակում է ենթադրաբար կամ իբրև, այլ կերպ ասած դի պատասխանն է ճիշտը, presumably. Mars has been nicknamed. Մարսը nickname նշանակում է կեղծանուն, այսինքն Մարսի անունը եղել է Viking first, Viking առաջին, The Red Planet, կարմիր մոլորակ, Deimos, Martian, մարսիական։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ, 7-րդ տողից։ Mars commonly called the red planet, այսինքն Մարսը սովորաբար որ կոչվում է կարմիր մոլորակ, այսինքն ճիշտ պատասխանը B-ն է the red planet. The word myth in line 20 is closest in meaning to. Myth բառը 20-րդ տողում ամենամոտը իմաստով fact, past event, իրադարձություն, legend, mystery, առեղծված։ Խնդրեմ, to be only a myth, այսինքն թեորիան, որ ապացուցվեց, որ միայն առասպել էր։ Առասպել legend, այսինքն ճիշտ պատասխանը C-ն է, legend. According to the text, after the spacecraft had landed on Mars, ըստ տեքստի, տիեզերանավի Մարսի վրա ժամանումից հետո, it became obvious that there did not exist any life, դարձավ ակնհայտ, որ այնտեղ գոյություն չի ունեցել ինչ-որ կյանք, the soil of Mars became red, Մարսի հողը կարմիր դարձավ, many weather changes occurred in its atmosphere, շատ եղանակային փոփոխություններ տեղի ունեցան դրա մթնոլորտում, many scientists began to speculate on violent dust storms, շատ գիտնականներ սկսեցին ենթադրել ինչ-որ կատաղի, փոշոտ հողմերի կամ փոթորիկների վրա։ Գտնենք այդ հատվածը։ 20-րդ տողի վերջից խնդրեմ. And the expectation to meet there something or somebody intelligent disappointed us greatly. Այսինքն եւ այն ակնկալիքը, որ կհանդիպենք այնտեղ ինտելիգենտ ինչ-որ բանի կամ ինչ-որ մեկի, մեզ շատ հիասթափեցրեց։ Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը այս դեպքում A-ն է, it became obvious that there did not exist any life, այսինքն ակնհայտ դարձավ, որ այնտեղ ինչ-որ կյանք գոյություն չուներ։ 7-րդ հարցը. What is the main idea of the text? Տեքստի հիմնական գաղափարը. Very little of Martian landscape has changed over the years. Մարսյան լանդշաֆտի շատ քիչ հատվածն է փոփոխվել տարիների ընթացքում։ Scientists are no longer interested in the planet as there is no life on it. Գիտնականները այլևս հետաքրքրված չեն մոլորակով, որովհետև այնտեղ կյանք չկա։ The recent landing of the spacecraft provided the scientists with more realistic information. Աստղա կամ տիեզերանավի վերջին ժամանումը ապացուցեց կամ ապահովեց գիտնականներին ավելի ռեալ ինֆորմացիայով, evidence collected by Viking shows the rocky Martian soil in action. Վայքինգի կողմից հավաքված փաստերը ցույց տվեցին, որ ժայռոտ մարսիական հողը շարժման մեջ է գտնվում։ Իհարկե ճիշտ պատասխանը C-ն է. The recent landing of the spacecraft provided the scientists with more realistic information. Այսինքն աստղանավի վերջին ժամանումը գիտնականներին ապահովեց ավելի ռեալ ինֆորմացիայով։ Այսինքն այն ինֆորմացիա, որ այնտեղ ինտելիգենտ ինչ-որ կյանք գոյություն չունի։ The word distant in line 30 is not synonymous to. Distant բառը 30-րդ տողում հոմանիշ չէ։ Far away, հեռու, remote, հեռավոր կամ հեռացված, far off, սարերի հետևում գտնվող, nearby, մոտ։ 30-րդ տողը գտնենք։ Water on this distant planet. Ջուր այս հեռավոր մոլորակի վրա։ Distant նշանակում է հեռավոր եւ դրա հոմանիշ չէ դի տարբերակը nearby, որ նշանակում է մոտ։ The text describes Martian volcanoes as. Տեքստը նկարագրում է մարսիական հրաբուխները որպես
Constantly erupting though no one knew about it. Կանոնավոր կերպով ժայթ քող չնայած նրան, որ ոչ ոք չգիտեր դրա մասին, having significant qualities, նշանակալի որակներ ունեցող, possessing certain activity, ցույց տալով ինչ-որ հատուկ ակտիվություն, motionless and boring, անշարժ և ձանձրալի։ Գտնենք այդ հատվածը։ Խնդրեմ, 30-րդ տողի վերջից. Evidence collected by the spacecraft shows some present volcanic action, though the volcanoes are believed to be inactive if not dead. Այսինքն որոշակի հրաբխային շարժում կա։ Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը C-ն է, possessing certain activity։ Որոշակի ակտիվություն ցուցադրելով։ Եվ վերջին հարցը, where in the text does the author speak about the existence of water on the planet in remote times։ Տեքստի որ հատվածում է հեղինակը խոսում ջրի գոյության մասին տվյալ մոլորակի վրա վաղեմի ժամանակներում կամ հեռավոր ժամանակներում։ Lines from 28 to 30, 28-ից 30-րդ տողերում, lines from 16 to 20, 16-ից 20-րդ տողերում, lines from 11 to 16, 11-ից 16-րդ տողերում, lines from 1 to 3, 1-ից 3-րդ տողերում։ Խնդրեմ 28-րդ տողից։ Some water vapor, polar ice, and frost below the surface were found, indicating that at one time there were significant quantities of water on this distant planet. Այլ կերպ ասած, ճիշտ պատասխանը 28-ից 30-րդ տողերն են, այսինքն A տարբերակը lines from 28 to 30։ Դե ինչ այսօրվա համար այսքանը, ակնկալում եմ ձեր ակտիվությունը մեկնաբանություններում։